Սիրելի քուսակից ընկերներ, սիրելի հայնակիցներ, Հայաստանի հանրապետական քուսակության 17-րդ համագումարը տեղի է ունենում Հայաստանի ժողովրդագիտական պատվության ամենա մեր ավանդական արժեքները եկեղեցին ընտանիքը արծախյան հաղթանակները մեր ավանդական արժեքները եւ 18 թվականի ղարդանից սկսած հայրապետականներն էին որ պայքարում էին պետության ազատագրության ավանդական արժեքների համար քանզի հայրապետականը ստեղծվել է որպես պայքարի կուսակցություն Որտեւ հայրապետ հայրապետականի ակունքները գալիս են դերևս ազգային միացյալ կուսակցությունից։ Քանի 18 թվականին պայքարողները, ես եւ իմ ընկերները գիտակցում ենք, որ մենք part ունենք տալու Աշոտ Նահասարյանի, Անդրանիկ Մարգարյանի, սպարապետ Վազգենի եւ Արցախյան հերոսամարտերում զոհված մեր նահատակների շատակի արժեք։ 18 թվականի ապրիլ 24-ի դիտերդակաբերդում ասել եմ։ Հարաբետականը կա ու լինելու է ազգային պետական կերպամբ քուսակցություն։ Այժմանակ շատերը կասկածանքով ենտունեցին այդ խոսքերը։ Բայց հարաբետականի Ձերձից շատերի պայքարի արդյունքում հարաբետականը այսօր կա եւ հանդիսանում է Հայաստանի քաղաքական դաշտի ամենա կայացած քաղաքական ուժերից մեկը։ Ինչ պետք է անել։ Պետք է պայքարել։ Արդյոք այդ պայքարը երկարատև է լինելու։ Այո։ Դա 마라թոնյան պայքար է, որտեղ հաղթելու է նա, ով ուշ է հոգնելու։ Մենք պետք է ցույլ չտանք, որ Հայաստանը դառնա փրախանույթ որ պանթուրկիզմի համար։ Մենք պետք է ցույլ չտանք, որ Արցախի ինքնորոշման իրավունքի իրացումը լինի ընդամենը հիշողություն։ Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնվել է Արցախյան հերոսամարտից, ծնվել է Արցախյան պայքարից։ Հետևաբար կլինի Արցախը, կլինի նաև Հայաստանը, ջինի Արցախը, ջիննելու Հայաստանը, ça belke men gitaktsaynk։ Իսկ ինչ չպետք է անենք մենք բոլորս։ Մենք չպետք է լինենք անտարբեր։ Քանի որ անտարբերությունը հատուկ է 30 արծաթով ստամոքսը ստամոք լցնելողին։ Մենք չպետք է հուսահատվենք, քանի զի հուսահատությունը մեղք է, եւ մեղքը նաեւ մեր նահատակված հոգերի հաշտակի արճիվ։ Ինչ չպետք է անենք։ Մենք չպետք է անհամբեր լինենք։ Մենք պետք է համբերատար պայքարենք։ Եվ мян այս դեպքում լույսը կհartifactId հավարին, հավատը կռապաշտությունը, հույսը կասկածամտությունը, երսերը ապելությունը, հույս, հավատ եւ սեր աստված մհապան Հայաստանի, Արցախին եւ մեզ բոլորին։ Շնորհակալ եմ։